Երբ քո հարսանիքը կայացավ, սկսեցին խոսել, որ սա PR-ի միջոց էր։ Ես դա չեմ գիտակցել։ Ընդհանրապես ինձ տվել են հարցեր, ես տվել եմ այդ հարցերին պատասխաններ։ Կոմենտներում գրում են, որ քո թորնիկը չի։ Դա շատ նուրբ, նուրբ պահ է, որ պետք է նուրբ մոտենել, բիոլոգիական բացարձակ կապ չունի։ Սերը տարիք հարցնում է։ Ու մի ասեք, թե չի հարցնում։ Ես տեսել եմ շատ զույգեր, ովքեր նույն տարիքի են ամուսնացել են եւ ամիսներ անց բաժանվել են։ Ռումնցից քեզ հանել են։ Ոյ քեզ բան։ Այսինքն ոնց պատվիրում ես ու ծորակը բերում են, ծորակից լցվում։ Եթե հավանում ես, կարող ես ձեռք բերել եւ ունենաս տանը մշտական գազավորված ջուր։ Ոյ քեզ բան, հրաշալի, շնորհակալություն։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես։ Շատ ուրախ, շատ լավ, հրաշալի տաղավարում եմ գտնվում, պայծառ դրամատուրգություն եմ դուք։ Հիանալի, շնորհակալ եմ։ Անահիտ, երբ ես երեք ուսումնասիրում էի մեկնաբանությունների դաշտը, քո հետ առնչվող բոլոր տեսանյութերում, քեզ վերագրում են այսպես հայ կնոջ իսկական կերպար։ Արի մի հատ հասկանանք քո պատկերացման փայկինը ով է եւ ինչպես դու դասվեցիր այդ շարքին։ Ես որ այդպես ասեմ, հատուկ առանձնացնում եմ հայ կին կամ չկին, կին, հա, առհասարակ։ Կինը պետք է այն մարդը լինի, ով կարողանա ներդաշնակ լինել ինքն իր հետ, իր ստեղծած ընտանիքի հետ, իր ընտրած աշխատանքի հետ, հետագայում արդեն երեխաների հետ, փայփայող տեսակ, այսինքն ոչ միայն ստեղծող, այլ նաև պահպանող տեսակ։ Որ ասեմ, ինչ որ հատուկ բանաձև կա կամ գրություն, որ եթե դուք լինեք այսպիսին, ապա կհամարվեք իրական հայ կնոջ կերպար, չկա նման բանաձև։ Ուղղակի պետք է անկեղծ լինես ինքդ քեզ հետ, նաև հեռուստադիտողների հետ, կոմենտ գրողների հետ։ Հասկանանք, թե 4 երեխաների, 1 թորնիկի եւ ամուսնու հետ ոնց ես համատեղում աշխատանքը, որովհետեւ տարբեր նախագծերում դու ներգրաված ես։ Անկեղծ հիմա շատ ավելի հեշտ պիտի անկեղծանամ, որ ինձ մոտ եղել են շրջաններ, երբ անասելի բարդ է եղել, երբ որ աղջիկներս փոքր էին ու հայքն էլ նոր էր ծնվել, այդ ժամանակ շատ-շատ բարդ էր, ես այսպես աշխատանքի վայր էի տանում երեխեքին, ինձ հետ միասին փորձում էի հասնել եւ նաեւ նա հայքս ինձ հետ նույնիսկ նկարահանվում էր, որովհետեւ այլ կերպ հնարավոր չէր ու մայր ու որդին խաղում եւ այլն, բարդ շրջաններ ունեցել եմ այսպես ստրեսացին ու մի կերպ հասցնելու։ Իսկ հիմա ամեն ինչ շատ կանոնակարգված է, որովհետև աղջիկներս նախ մեծ հասուն կայացած աղջիկներ են, դե մեծս առհասարակ ամուսնացած է, հա, մյուսը ինքն իր արդեն աշխատանքն ունի, մասնագիտություն ունի, որևէ որպես ծնող, հա, այսպես խնդիր չկա ճաշ պատրաստելու, անելու, դնելու, հա, հասուն կայացած։ Մի բանն էլ օգնել արդեն ինձ ձեռք մեկնել, ու եմ որ դու քո ցանած պտուղները հնձում ես։ Հայկս բավականին մեծ տղա է, 10 տարեկան, շատ ինքնուրույն ու առհասարակ մանուկ տարիքից ես արդեն ինքնուրույնություն եմ այսպես իրենց մեջ ներարկել, որովհետև դա երևի եկել է նաև իմ ընտանիքի ծնողներս էլ շատ ինքնուրույն ենք մենք մեծացել ու փոքր տարիքից արդեն իմացել ենք մեր պարտականությունները, իրավունքները ու փորձել ենք ավելի օգտակար լինել ընտանիքի անդամներին եւ ոչ հակառակը նեղություն տալ։ Այսօր փոքրս միայն մհերն է 5 տարեկան, որին հանգիստ տանում եմ պարտեզ ու կարողանում եմ այդ շրջանում, որ նա պարտեզում է, համատեղել նաև իմ աշխատանքները։ Իսկ եթե ունենում եմ ինչ-որ երեկոյան աշխատանք, արդեն ընտանիքի մյուս անդամները գալիս են օգնության, մհերին պահում են, ես կարողանում եմ համատեղել։ Հիմա շատ ավելի համեմատաբար հեշտ շրջան է, որովհետեւ ես բախվում համ ինձնով, համ արդեն աշխատանքով, թորնիկիս էլ մենակ շատ սիրում եմ, այսպես որպես տատիկ ծանր պարտականություններ չունեմ, որտեղ աղջիկս փայլ ունի իր մայրիկի դերակատարումը կատարում է, ես մենակ շատ սիրում եմ, նվերներ եմ տանում, այսպես լազվում ենք իրար հետ, եթե պետք է իհարկե իր հետ մնալ, մեծ սիրով պատրաստ եմ, բայց այդպես շատ որպես պարտականություններ չկա, հաճույք միայն, վայելք։ Անահիտ, հետաքրքիր է, երբ մենք կողքից շատերս նայում ենք դերասանուհու Առորյան, հա, եթե ինքը էկրաններում ինչպիսին է, սոցցանցերում ինչպիսին է, մենք իդեալական ինչ-որ կերպար ենք, հա, ստեղծում իրեն, այսինքն մտածում ենք իր կյանքում ամեն ինչ հարթ է, իդեալական, դասավորված ամեն ինչ գնում է,
Բայց քիչ առաջ, մինչև հաղորդումը սկսել է, ես լսում էի, թե ամուսնուդ հետ ոնց ես խոսում Արտակի, ինչ անհանգստացած, երկուսը տիրարում, հանդեպ այսպես մի արա, այնպես մի արա, ավելի ավ հանգստացիր, ու հետաքրքիր է, տեսեք փաստորեն նույնիսկ ասում եք ինչ տակացնի, չէ որ ուտի, հանգստացած չեմ այդքան։ Ամեն ինչ իմացալ։ Ողջ իրականությունն իմ մասին։ Հետաքրքիր է, տեսեք, երբ որ մեկնաբանությունները թեկուզ այս թեմային առնչվող կարդում եմ, շատեր ասում են կեղծ այս ամեն ինչը, բայց ես այսօր դրա հակառակ ինչ որ պատկերը տեսա, որովհետև ամեն դեպքում, երբ որ ես այս ամեն ինչը չէի տեսել, ինչ որտեղ կմտածեի, լավ դե, կարող է ինչ որ կեղծ բան կա, բայց չէ, փաստացի։ Տեսա խցիկից այնքան դուք այսօր փաստերով։ Ես ամեն ինչ իմացել եմ այսօր ընտանիքի։ Այդ ոնց է ստացվում, այսինքն այդ իդեալական կյանքը, հա, այտենց որ մտածում են ձեր կյանքը, այտենց իդեալականը, հասկանանք ինչքանով է համապատասխանում իրականությանը։ Նախ ոչ մի բան իդեալական չի այս աշխարհում ու բնականաբար մեր կյանքն է իդեալական չի, հարաբերություններն է եւ այլն, բայց վստահ եմ, որ ամեն ինչ մեր ձեռքերում է, այսինքն ամուսնությունը ինքնաբերաբար շատ բարդ մեխանիզմ կարելի ասել, որտեղ պետք է երկու տեք աշխատանք կատարվի, շատ լուրջ աշխատանք կատարվի, որովհետև այլ բան է թիթեռնիկներ հայտնվեն, ինչ որ մի շրջան լինի, որտեղ պարզապես ռոմանտիկա, այլ բան է արդեն լուրջ կյանք, կենցաղ կիսել միմյանց հետ, հարմարվել միմյանց մասնագիտություններին, այդ տարբերություններին, երեխաների հոգսը կիսել, ֆինանսական հատված կիսել, այսինքն շատ ու շատ բան, որ բերում է բարդությունների, կոնֆլիկտների, իրար չհասկանալու։ Ու այստեղ երկու ստեք է ամեն ինչ, երկուսից է կախված, ինչքանով դա կշար նակվի լինել թիթեռնիկներով լի ու իդեալական եւ հակառակը։ Այս պարագայում ես գտնում եմ, որ մենք երկուսս ենք համահավասար իրար համար ու իրար մասին, ոչ թե իրար կողմ ենք քաշում, որ ինձ լավ լինի, այլ հակառակ, ես միշտ մտածում եմ իրեն լավ լինի, ինքը միշտ մտածում է ինձ, ու այդպես է ամեն ինչ ձևավորում, նույն կերպ երեխաների համար, ու դա հեշտ չի, դրան պետք է գալ ու միմյան փոխզիջումների, իրար հասկանալու, իրար լսելու, իրար մասին մտահոգ լինելու շնորհիվ, ու հա, կեղծության մասին էլ խոսք չկա, որովհետև դժվար կարող ես երկար տարիներ կեղծ ապրել, էլի։ Դուք ընտանիքով թիմ եք մեծ, չէ՞, այսպես կարելի ասել։ Միանշանակ։ Շատ ամուր։ Ես վերջերս, վերջերս չէ, տարիներ առաջ խանութում հանդիպել եմ ամուսնուդ։ Ինչ հետաքրքիր է։ Դե ես չեմ ճանաչում իրականում, բայց ես շատ ուրشادիր հետևում եի, թե ոնց է հակոստ ընտրում քեզ համար։ Ինչ հետաքրքիր է։ Ես սենց ես հիացած նայում եմ ոնց ես բոլ։ Ես այդ օրը կայ թե ինքը առանց ինձ էր ընտրում։ Առանց քեզ։ Այո, դա հիմա գաղտնիք բացահայտեցիր։ Ես ձեզ ասեմ ավելին, եթերային իմ կյանքում, երբ ես 10 տարի առավոտյան ծրագիր էի վարում, իմ առավոտյան ծրագրի մեծ ամասը բոլոր հագուստները ընտրել է ինքը, ընտրել է առանց ինձ, ու այդպես միշտ նվերի տեսքով եմ ստացել, անգամ երբ ինչ որ երկիր էր մեկնում, հնարավորակար ու ինձ տարա տեսակ հագուստներ ընտրած ու միշտ բոլորը ապշում են, թե ոնց կարա ինքը իմանա, որ իմ վրա ճիշտ կնստի, ամեն ինչ գրագեց, սիրուն կլինի եւ այլն, ինքը շատ շատ ճաշակով է, ինձնից լավ գիտի ինձ ինչ է հարկավոր ու միշտ կարողանում է փայլուն ընտրել, այն ինչ ինձ գեղեցիկ երբով կնկծի ու այդ մասով շատ հոգատար է ու շնորհակալ եմ իրեն շատ։ Շատ հաճելի է, որ այդ գաղտնիքն էլ ես իմացա։ Չգիտեմ ինչի, ես միշտ հայտնվում եմ որտեղ որ պետք է։ Պետք է։ Ահա, երբ դու 19 տարեկան ես եղել, փաստորեն նկարահանվել ես Գերդաստան սիտքոմում, որտեղ ունեցել ես երկու մեծ երեխա։ Հետաքրքիր է, ճակատագրի բերումով։ Շատ իսկապես ճակատագրական։ 2-3 տարի հետո դու իսկապես նույն իրավիճակում ես կարծես հայտնվում։ Ես հիշում եմ, երբ որ այդ դեր ինձ առաջարկվեց, ես միանգամից ասացի, ախր ո՞նց եք պատկերացնում, ես այս տարիքում ո՞նց կարամ ես երկու երեխաների մամա խաղամ, ես դեռ ինքս երեխաբան, ինձ ասացին ոչինչ, մենք քեզ կմեծացնենք, այդպես կեղծամ կդնենք, կսարքենք այդ տիկնոջ կերպարը եւ դու պետք է մտնես այդ կենցաղի մեջ երեխաների վարությամբ եւ ես կարքին այսպես աշխատել եմ, որպեսզի այդ կերպարը կարողանամ ստանալ։ Բայց ասեմ ավելին, հենց Գերդաստան սիտքոմի նկարահանումների ընթացքում ձևավորվեց իմ ընտանիքը, այսինքն ոնց որ 19-20-ը լրացավ, հետո 21-ը դեռ մենք սիտքոմի նկարահանումներում էինք ու հենց այդ ժամանակ ասացի երեխեք մեկ շաբաթ ոնց որ պետք է բացակայեմ, ասացի ինչ ասացի ամուսնանում եմ։ Եվ այսօրվա պես հիշում եմ, որ իմ հարսանիքին ամբողջ վիտամին ակումբի տղաները բոլորը ներկա էին ու շատ լավ քեֆ արեցինք, ուրախացանք։ Արամեն Պետրին էլ ասեց՝ «Բարով մաշեք իրար»։
երեք երբ ուսումնասիրում էի քո անցյալը, մի շատ հետաքրքիր բան նկատեցի, կասկածելի երեկո հաղորդաշար կար, որտեղ դու պատմեցիր, որ հարսանիքիդ օրը եկեղեցում շինարարություն է եկել։ Պսակադրությունը ինչ տարօրինակ կերպով է եկել։ Ոչ ոք չի պատկերացնի, որ դա իրական էր, բայց դա իսկապես իրական էր, մենք հենց հարսանիքի օրը Սուրբ Սարգիս եկեղեցում պետք է տեղի ունենար մեր պսակադրության արարողությունը եւ մենք այնպես էինք պայմանավորվել, որ մեր տուն գալ չկա, ինչ որ այդպես զուռնա դհոլ եւ այլն չկար, ընդհանրապես պետք է հայրիկս ինձ բերեր եկեղեցու մոտ եւ հանձներ։ Եվ արտակը ինձ անգարում է առավոտ շուտ, ասում է, մենք Սուրբ Սարգիսում ենք պսակադրում, ասում եմ, հա, ու այն դեպքում, որ դա միակ գործողությունն է, որ ես եմ կատարել, ես եմ գնացել եկեղեցի գրանցել եմ, որովհետև դու գնում ես նախորդ գրանցում ես պսակադրության համար։ Ասեցի, հա, Սուրբ Սարգիսում, ասեց, այստեղ վերանորոգում, ասեցի, արտակ շատ վատ կատակ ես անում, մի խոսքով այդպես դրեցի հեռախոսը, որ ոնց կարելի է հարսանիքի օրը մարդու այդպես կատակ անել։ Հետո օպերատորական խումբը զանգեց, ասեցին, բայց այստեղ ոնց որ վերանորոգում, ասեցի, բոլորը իրար հետ է խոսել շատ լավ եւ այլն։ Մի խոսքով վարսի շորով նստեցինք մեքենան, հասանք եկեղեցու մոտ, դուրս եկանք ու ես տեսա այդ վերանորոգման աշխատանքներ են կատարում, այսպես նայում եմ, ասում եմ, ես ինչա ու նստարանները հանած, եկեղեցու ամբողջությամբ էսպես վերանորոգման փոշի, սպիտակ եւ այլն, մենք պետք է ամուսնանանք։ Ես ինձ արտակը կանգնած, ասում եմ, մի ռոպե, այդ հարսի շորով գնացի այդ եկեղեցու կողքը, հենց այդ հատվածն է, որտեղ խոսում ես, հա, քահանաների հետ եւ այլն, ասցի բարև ձեզ, ասցի բարև ձեզ, բա ասի օրհնեցեք հայր Սուրբ, ասցին ինչ ա եղել, ասցի այսօր մեր հարսանք դա բադան հնար է մեզ մոտ վերանորոգում, ասում, բայց ես գրանցվել եմ ու այսպես հիշում եմ այդ ժուռնալը ինձ բացցին, ասցին տեսեք, մենք գրանցում չունենք ու այսպես սպիտակ թուղթ է, ուա, այստեղ գրած էր ժամը 15:00, այդ մեր պսակացուն, ասցին, հա, իսկապես, ասում եմ, բա տե շահեն ուր է, որ մեզ պետք է պսակել, ասում են, երկրում չինք, ասում են, բա մենք հիմա ինչ ենք անել։ Եվ հենց այդ տեր հայրը, ով որ ոնց որ ինձ դիմավորեց, ասեց, մի ռոպ, գնաց, եկավ, հակավ արդեն այդ վերնա հագուստի և այլն, ու հյուրերին խնդրեց, ասեց, եկեք օգնեք նստարանները դնենք ներս։ Իսկապես մի հատ առանձին կատակերգություն էր, կուստուրիցան կարող էր ֆիլմ նկարել էս ամենի իման վրա, այդպես նստարանները մեր հյուրերը դրեցին ներս եւ կայացավ մեր պսակադրությունը։ Երբ քո հարսանիքը կայացավ, դրանից հետո արդեն հարցազրույցները եղավ, շատերը սկսեցին խոսել, ճիշտ է, ընթացքում դու արդեն բանակում սիտկոմից բավականին հայտնի էիր, բոլորը քեզ որպես սուսիկ էին ճանաչում, բայց սկսեցին խոսել, որ սա PR-ի միջոց էր, որ ամեն դեպքում այդ ընթացքում, մասնավորապես այդ ընթացքում դու չունեիր PR-ի կարիք, չէ՞։ Ճիշտն ասած, երբ որ ես առհասարակ այդ ժամանակ ընտրություն եմ կատարել, այն ժամանակ չկար համացանց, այդպես արկածած չէր, չկային այդպես թերթեր եւ այլն, ես հիշում եմ, միայն ես ամսագիրն էր, որ առաջին անգամ ինձ կանչեց հարցազրույցի, այն ժամանակ ամսագրային տեսքով էին։ Եվ ես բնավ, երբ որ իմ կյանքի ընտրությունը կատարում էի, նույնիսկ չգիտեի, որ իմ կյանքի ընտրությունը կարող էր դառնալ ինչ որ մի բան, որը պետք է այդպես տարածում գտնի ու դրանով։ Այդ ժամանակահատվածում ինքը բում էր լրիվ։ Բայց պատկերացեք, ես դա չեմ գիտակցել։ Ընդհանրապես ինձ տվել են հարցեր, ես տվել եմ այդ հարցերին պատասխաններ, այսինքն, եթե դա ձեր կյանքն է, եթե դուք կրում եք հիմա այս բաճկոն, ձեզ հարցում են շականակագույն բաճկոն եք կրում, դու ասում ես՝ «Այո»։ Ինչ PR-ի մասին կարող են, դա քո կյանքն է, հարցեր են տվել, պատասխանել եմ, հետո դա արդեն տարածում է գտել, որովհետև ոչ սովորական է եղել իմ ընտրությունը, տարբերվող է եղել եւ երևի թե մարդկանց այդ տարբերությունը գրավել է, բայց դրանով ինչ որ այնտեղ PR-ի խնդիր էլ մենք չենք ունեցել, մենք նոր դերասաններով մեր քայլերն էինք անում ու այդպիսի այսօրվա նման պահեր, դիտումների քանակ ապահովել, ինչ որ բան գցել, որ շատ ավելի, հա, այս չկար, դրա համար դա չէ։ Արի հասկանանք, թե դու չքան ժամանակ ես անցկացում ընտանիքի հետ։ Շատ տարբեր, կախված իմ օրվա գրաֆիկի հետ, հա, ես օր է լինում, որ եթե ընտրենք առավոտյան նկարահանման եմ ու մինչև երեկոյան 8-ը հնարավոր է չտեսնեմ ոչ մեկին, իսկ օր է լինում, որ առավոտվանից տանն եմ, ամեն ինչ պատրաստում եմ ու սպասում եմ։ Այո, օրինակ ընտանեկան այդ նախաճաշը դու կարևորում ես, որ ընտանիքով նստեք, նախաճաշեք, ճաշեք։ Ազնվորեն ասեմ, հենց նախաճաշը բուն սուտ կլինի, որովհետև ես առհասարակ որ գիշերային մարդ եմ,
U hima asta tântanic sunt hamnele vor ne înghitem e șat în sirum cnele aravățean, U înța mașat meți trese vor este asneși cu tari șarune ca aravățean țăra ghire vară, vor fetem da e for duș, Ana să li uzmesc cnelu et pes. Aravățean țăra gret mectăh e șat ați va de pe linum vor anzam carohan mei bolor în hava chel mi se hani șurciu, n-a hace așa espes, hai ce-am dus averi tru du espes, du carohan se sanel. Etpes e anțul numește, dar baiți menc întrelu, avantul tunec mi-a sin mi se hani și urci năstelu, zruțelu, nu-i nici schimanele, un mod vonțe anțe ori inci, vă întric aia, așa știu mi-a sin întrelu menc. E sara ce argumem, întrică mi-or caz mai gherpe, chete ți-am canac dorsom o necantrel, ai țeleg, m-aș toți poate am gât nevoc de garden restaurant, Mețir. Vă stăheți numai un fantastic hamer, baner. Când s-o vom terminali si are. Anșuști. Amenea hamer, s-o vom terminali, vă stăheți numai în tere. Care knef, ceașe, lenteh, ceric, va jami, n-a mai fost. Mi-a fost ca pe Dani, la vreme, ne-a cam scăzut. Mețir, aș nu la cale. Խոսեք կոմենտներից, վատ կոմենտներից մասնավորապես, որովհետև քո դեպքում լավերը երակշռում են։ Վատ կոմենտների մասնավորապես, որ անձնական կյանքին է վերաբերվում, ո՞նց է արձագանքում։ Ճիշտն ասած, ես երբեք չեմ հասկացել վատ մեկնաբանությունների ինչի համար են։ Ինձ համար ամեն ինչ պետք է լինի տրամաբանական ու պետք է ունենա իր ընթացքը, նշանակությունը, այ ինչի համար ես դու սա անում։ Վատ մեկնաբանությունը ինքը միայն տալիս է ինչ որ վատ էմոցիա թե դիմացինին, ում մասին դու մեկնաբանություն ես անում, հա, թե ինքդ քեզ, երբ որ դու դա գրում ես։ Մենք մի անգամ, սրվապես հիշում եմ, թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում մնջախաղի ժամանակ դասի ընթացի ժամանակ մեր ղեկավարը հավաքեց մեզ բոլորին խմբին։ Այսպես ասեց՝ մի շրջան նստեք եւ յուրաքանչյուրդ մյուսի մասին 3 դրական բան եք ասում։ Դրական բան, որը որ նկատում եք։ Ուրեմն հերթով սկսեցինք ասել, ինչն եմ ես քո մեջ գնահատում։ Գուցե ես տեսնում եմ քո, ասենք արտաքին, ասում եմ դու սիրուն ես, դու բարի ես, դու ճշտապահ ես, հա։ Ուրեմն բոլորս, երբ որ մյուսների մասին խոսեցինք 3 դրական բան, որ իսկապես կարծում եք, դուք չեք պատկերացնի ինչ մթնոլորտը ձևավորվել։ Կուրսում բոլորը բոլորին սիրում էին, ու ասես դրական աուրան այնպես էր իշխե, որ մենք ինքներս չենք հասկանում սա ինչ է, բայց սա նախ ազնվություն էր, որովհետև ազնիվ ամեն մեկս ասում էինք, այն ինչը տեսնենք լավը և ոչ թե հակառակը, ու դրանով ձևավորում էտ էներգետիկ դաշտը մյուսի հանդեպ, ու մյուսի մոտ էլ էր առաջանում էտ դրական աուրան, ինքն էլ էր ուզում տալ դրականը։ Այս ամեն ինչի ինչի պատմեցի, որ նույնը կատարվում է բացասականի հետ, այսինքն մենք ընդհանրապես բացասական ելևէջ ու էներգիա ենք ուղարկում դիմացինին, որ և դիմացինին կարող է խոցել և ինքդ քեզ, ինչի համար, այդ չեմ հասկանում։ Ես կարող եմ հասկանալ մասնագիտական վերլուծություն, կարող եմ հասկանալ, հավանում եմ, չեմ հավանում, չնայած որ չեմ հավանում, ուղղակի չեմ նայում, մեկնաբանել էլի չեմ հասկանում, չեմ հավանում, չեմ նայում, կամ փոխում եմ ալիքը, ինձ դուր չի գալիս էս արտիստը, չեմ հետևում իր գործունեությանը, բայց մտնեմ, գրեմ, որ այս արտիստը շատ վատն է, չեմ հասկանում իմաստ, իսկ դրականի միշտ կա, որովհետև դու փոխանցում ես դրականը ու ինքդ էլ ես լցվում։ Անահիտ, ոնեք շատ որ անձնական հարցեր են քեզ տալիս, դու դրանից չես նեղսրտում։ Ընդհանրապես սիրում եմ, որ հարցազրույցները լինեն մասնագիտական, բայց քանի որ իմ ընտրությունը ելի եմ ասում, ոչ սովորականը, միշտ անձնականը ավելի գերակշռում է։ Վերջերս շատ է լինում, որ հենց ասում էին հարցազրույց անձնական, ասում էին խնդրում եմ, էլի մի քիչ, հա, այդպես։ Այդ զուտ հոգնել է, որովհետև շատ-շատ եմ պատմել արդեն իմ պատմությունը, ինձ թվում է մարդիկ է կարող ուղղակի արդեն հոգնեն, ասեն դե ի վերջո դա քո կյանքն է, բավական է, բայց շատ դեպքերում, որ մարդիկ ասում են, ինչի ես ինքնագովազդում կամ չգիտեմ դա, մենք չենք դա անում, այսինքն դա լրագրողները կամ հաղորդման տերերն են ցանկանում, որ դրա մասին խոսվի, ոնց որ մենք այսօր հիմա խոսում ենք, հա, որովհետև ես, հա, դե փաստորեն մարդկանց միշտ հետաքրքրում է այդ անձնական դաշտը։ Բայց դա միայն Հայաստանում չէ, որովհետև շատերը մտածում են, որ Հայաստանում է, որ միայն անձնական կյանքն է, չէ, գործունեությունը արտիստի է, քանչի հետաքրքրում, նո ֆուտբոլիստի
կապ չունի։ Ինչքան անձնական է։ Դե ես ինքս անգամ իմ Instagram-յան էջով ասեմ, հա, եթե ես դնեմ ու գրեմ իմ նոր կերպարը, անգամ այդտեղ ես կհասկանամ, ում ավելի շատ դա հետաքրքրեց, քան իմ բալիկի հետ նկարը։ Միշտ անձնական է հաճույքը։ Շատ հետաքրքիր է, երբ որ դու այսօր եկար էստեղ, տեսանյութից ցույց տվեցիր, որ ասի թորնիկը սա խելա կարդում եմ իր համար։ Ու նույն ժամանակատվածում օրինակ կոմենտներում գրում են, որ քո թորնիկը չի, իրանք ունեն օրինակ մամա, քո աղջիկները չեն։ Այ այս նմանատիպ կոմենտներին դու ինչպես ես վերաբերվում։ Նախ ասեմ, որ որևէ նմանատիպ մեկնաբանությունը վատ վերաբերվել կամ ինչ-որ նեղվել, ընդհանրապես այդ ինձ մոտ չկա, որովհետև դե մարդը այդպես է մտածում, բայց ես ինչ անեմ, ինչ որ ապացուցելու բան չունեմ, նեղսրտելու չունեմ, հակառակ անելու։ Ես այլ կերպ եմ մտածում, այստեղ բիոլոգիականը բացարձակ կապ չունի, այստեղ կապ ունի, դու ինչ կապվածություն ունես դիմացինի հետ, քանի տարի եք իրար հետ հաղթահարել, ինքը քեզ ոնց ա վերաբերվել, դու ոնց ես վերաբերվել, եթե ես ընդունել եմ որպես իմ աղջիկ, բնականաբար իմ աղջիկը ունեցել է երեխա, ես ընդունում եմ որպես իմ աղջկա երեխա, իմ թորնիկ, հա։ Եթե մարդկանց համար ծնողը ընդհանրապես դա միայն այն մարդն է, ով լույս աշխարհ է բերում, դա այդ մարդկանց անձնական կարծիքն է։ Ես չեմ կարող այդ կարծիքը փոխել կամ ազդել, բայց ես այդպես չեմ ապրում, այդպես չեմ մտածում, որովհետև աշխարհում, եթե մենք նայենք, Եվրոպա, Ամերիկա, շատ-շատ այնտեղ այլ մակարդակի վրա է որթեգրում է երեխաների անգամ, հա, գնալ մանկատնից որթեգրել, եւ եթե դու որևէ մեկին գրես, որ սա քո երեխան չէ, այդտեղ դա շատ վիրավորական կհնչի, որովհետև թե այդ երեխային կվիրավորես, թե ծնողին կվիրավորես, դա իրենց որոշումն է։ Ի վերջո մարդիկ կան, ովքեր ուղղակի չեն կարող դառնալ ծնող ու այդպես են, հա, դառնում, դրա համար դա շատ նուրբ, նուրբ պահ է, որ պետք է նուրբ մոտենալ, բայց այդպես։ Այդ կոմենտներով նաև շատ անդադարում են քո արտաքին տեսքին ու միշտ մատնանշում են, որ Անահիտ են բացառիկ արտիստներից է, որ բնական մնաց, ոնց ճանաչում ենք, տենց էլ մնաց։ Դա իմ ներքին ներդաշնակության հարցն է, այսինքն ես ինձ սիրում եմ, այնպեսին ինչպեսին ես կամ ու ես ինքս իմ սովորական կյանքում որպես Անահիտ ինքս վախենում եմ անգամ փոփոխություններից, ես չեմ պատկերացնում ինձ այլ կերպ։ Դրա ուղիղ հակառակն է իմ դերերի ու բեմական գործնեության հետ, այսինքն երբ որ դերը պահանջում է, որ ես պիտի լինեմ այսպիսին, դա կլինի կեղծամով լուծել, ինչ որ գունային գամով լուծել, հագուստով լուծել, ես լինեմ անճաշակ անգամ, հա, եթե իմ կերպարը անճաշակ է, ես լիակատար դրվում եմ դերին, անգամ եղել է պա, որ ես պիտի ճաղատանայի, ես պատրաստ եմ, այսինքն հանուն կերպարի ես կարող եմ կերպարանափոխվել, նաև արտաքնապես, բայց հետո իրական կյանք վերադառնալուց ես պիտի լինեմ այնպեսին, ինչպեսին կամ ու չեմ բողոքում, որովհետև նույնիսկ վարսերս ես չեմ ներկել, իմ բնական գույնն է, ինձ այդպես շնորհակալ եմ անչափը տիրոջը, այսինքն եթե վաղը մյուս օր գուցե սպիտակ մազեր ունենամ, մտածեմ այդ ուղությամբ, այս պահին ընդհանրապես ինձ չի խանգարում, ես ինքս ինձ հետ ներդաշնակ եմ ու դրա հետ մեկտեղ բացարձակ դեմ չեմ բոլոր այն մարդկանց, ովքեր անում են միջամտություններ կամ փոփոխում են, որովհետև դա էլ կապ ունի իրենց ներդաշնակության հետ, մարդը գուցե իսկապես ունի խնդիր ու իր քիթը իր դուրը չի գալիս, ինքը մտածում է, որ այնպես իրեն ավելի լավ է զգալու, դա այդ մարդու որոշումն է ու ես չեմ կարող ասել, այն ինչու ես դու վիրահատել քո քիթը, լավ արել, իրեն այդպես հարմար է, բայց ինձ ես բնականն եմ սիրում։ Նորաձևության ինչքան ու ես հետևում։ Շատ վատ եմ այդ առումով։ Այո, ես այդպես բրենդա ամոլ չեմ, բրենդներ այդպես չեմ ճանաչում, երկու անուն հնարավոր է լսել եմ, որովհետև շատ հաճախ են օգտագործել ինձ մոտ, բայց ես նույնիսկ չեմ ճանաչի կամ չեմ իմանա։ Այդ աշխարհը մի քիչ հեռու է ինձնից, այլ բանա, որ օրինակ հայկական արտադրողներ կան, որոնց միշտ իրենց կողքին եմ սատարում, եմ սիրում եմ, որ գիտեմ մերն է, մեր արտադրանքն է, այդ մի հատ ուրիշ աճուկա, որ կրեմ ու այդպես գովազդեմ այն առումով, որ մերն է։ Իսկ հայկական քուիստի բրենդին ծանոթ ես։ Քուիստին իհարկե ծանոթ եմ։ Ես նույնիսկ իրենց պոդիումում ելույթ եմ ունեցել, քայլել եմ, շատ լավ ճանաչում եմ։ Ահա, օրինակ եթե մեկ բառով նկարագրելու լինես, ոնց կնկարագրես քուիստին։ Նրբագեղ, հարմարավետ։ Երկու։ Ես մեկն եի ասել։ Մեկին մեջ։ Քուիստի բրենդի հիմնադիր, դիզայներ, ոճաբան Քրիստինե Գրիգորյանը քեզ փոքրիկ նվեր է ուղարկել, քեզ նվեր քարտ։ Շատ շնորհակալություն Քրիստինային, ասեմ, որ տղաս ունի սպորտային համազգեստ սպիտակ քվիստից էլի, ես ունեմ կապույտ շքեղզգեստ էլի քվիստից, այնպես որ եւս մեկ նվերի համար շնորհակալ եմ։
Եղեցկությունը գույների ճիշտ համադրություն է եւ ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույնը։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, եւ ես հասկացա, որ կարող ենք նաեւ իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց և երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ և ատելիեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է, մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ, ինձ համար դա մեծ չափանիշ է։ Այլի խոսենք մեդիա դաշտից, որովհետև հիմա մեդիա դաշտում շատ ասեկոսներ են օրինակ պատտվում, օրինակ վերջերս Մհեր Բաղդասարյանի մոտ հաղորդման էր հրավիրված, շատ գեղեցիկ հարցազրույց էր ստացվել, բայց մեդիա դաշտը որոշ կայքեր դա մի քիչ աղավաղեցին հարց այն մասին, որ դուք այն սերնդից եք, որ Եվ Գայլանովենցի հետ նույն ժամանակաշրջանում եք եղել և Մագա Հարությունյանի։ Կայքեր կային, որոնք սկսեցին լղոզել և կարծես տպավորություն է, որ քեզ և Մագա Հարությունյանին լարում են իրար դեմ։ Բայց Մագա Հարությունյանը շատ գեղեցիկ պատասխանել այդ հարցին, հիմա ես ուզում եմ հասկանալ, դու ինչպես ես նայում այս ամենին, մեդիա ոլորտում կատարվող այս ամենին։ Ընդհանրապես այն ամենին ինչին չեմ կարող ներազդել, էլի նայում եմ նորմալ, որովհետև դա կատարվելու է, ինձ դա դուր գա, թե դուր չգա։ Ես չեմ կարող դրան ինչ-որ կերպ արձագանքել, ու ես դա արդեն հասկացել եմ տարիներ առաջ։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս դեպքի հետ կապված, մենք Մագայի հետ շատ լավ հարաբերությունների մեջ ենք, նույնիսկ զրուցել ենք այդ մասով, ինքն էլ ինձ հետ շատ լավ, ես իր հետ շատ լավ, Մհերի հետ շատ լավ, այսինքն մենք բացարձակապես խնդիր չունենք, և Մագան էլ հասկացել էր, որ այստեղ խնդիրը սերունդների մասին է, և ոչ թե հատուկ անձնապես, հա, ուղղակի իրենով էին բերել ընդհանուր օրինակը։ Այո, որ Վիկիպեդիայում։ Ոնց որ ես Գալյանովենց հետ չեմ խաղացել մեկ բեմում, օրինակ, իմ ղեկավարը եղել է Սոս Սարգսյանը։ Նույն կերպ Մագայի հետ չեմ խաղացել սիտքոմում, բայց օրինակը վերվել էր իր առումով։ Իսկ ինչ վերաբերում է մեդիադաշտին, ինչպես կմեկնաբանեն կամ ինչպես կարող են վերնագիր դնել, որը կարող է փոխել կարծիք, իսկ մենք շատ-շատ դեպքերում տեսնում ենք, որ մարդիկ ընդհանուր նյութը չեն կարդում, վերնագրից արդեն անում են հետևություն, և այդ կայքն է մեղավոր, և այդ մարդն է մեղավոր, ինձ թվում է։ Այսինքն այդ մեկնաբանողն էլ է մեղավոր, որովհետև ինքը պիտի միայն վերնագրով չառաջնորդվի, հատկապես եթե այդ վերնագրի առաջ դրված է հարցական նշանը։ Ես օրինակ այսօրվա պես հիշում եմ, երբ որ փոքրիկի էի սպասում ու ինձ զանգարեցին, ասցին ճիշտ է արդյոք դա թե ոչ, ես ասացի, գիտեք, ես պահին չեմ ուզում բարձրաձայնել, ու ես ունեի դրա իրավունքը, որովհետև մայրանալը դա այն բանն է, որ մարդ ինքը պետք է որոշի, երբ դա հայտնի, հա, հազար ու մի խնդիր կա, օրինակ։ Ես շատ հստակ ասել եի, խնդրում եմ, չեմ ուզում այդ մասին խոսվի, և միևնույն է, վերնագիրը դրվել էր և դրվել էր հարցական։ Արդյոք ունենալու է թե ոչ։ Այսինքն այդ օրվանից ես հասկացա, որ եթե կայքը ցանկանում է դնել, ինքը միևնույնը դնելու է, ես խնդրեմ, չխնդրեմ, ասեմ, բայց ես պահին պատրաստ չեմ, ինքը հարցականով դնում է, հետո գրում է, մենք զանգահարեցինք, և նա ասաց, որ այս պահին դրա համար այսպես դրանից նեղվել և հետևություններ անել իմաստ չունի, դա կատարվելու է։ Ես ավելի շատ խոսքս կուղեմ դիտողներին, ովքեր դրան ապահովում են դիտում և դրան ապահովում են մեկնաբանություն։ Ուշադիր եղեք, որ կայքն է, ինչպիսի համբավ ունի, վերնագիրը որքանով է համապատասխանում նյութին, եթե ձեզ այդ արտիստի իսկապես հետաքրքիր է և վերնագիրը մի տեսակ վախեցնող է կամ կասկածելի, ու դուք մտածում եք, բայց արդյոք այս արտիստը, ապա կարդացեք նյութը և տեսեք, որ հնարավոր է նյութը բաց հարցակապես կապ չնի այն վերնագրի հետ, որը առանձնացրել է։ Ինչպես մի անգամ ասում էին, դուք ինչ ֆիլմեր եք սիրում, մասնագիտական հարցազրույց էր, ասում եմ, ես սիրում եմ ռոմանտիկ, իսկ արտակա ասում եմ, դե ինքը պատմական, լինում է, որ հեռակառավարման վահանակի համար վիճեք, տեսեք, հարցի մեջ արդեն կա վերնագիր, հա, ասում եմ, դե հա, իհարկե լինում է, ես ուզում եմ սա դիտել, ինքը վերջ։ Հարցազրույցն ավարտվեց, հաճախ ենք վիճում, թե հեռակառավարման վահանակի համար է, թե ֆիլմի համար է, հա,
care vor da drveți, un martic arten, pare că am nerezanghile nici aia, că nici e viciu. Udui, spes vor te rem viciu, ieri pe viciu, el mi-a testem, heto cartu mes nu tehera, care va mă va hanechi hamar, ha ce hec viciu. Ai o iharche viciu, mec verci, ai o iharche viciu, mec aseles, bai, du da inci contesti, mec ce să se linci, pe să se arăt. Դրա համար էստեղ խորհուրդ ես բոլոր են մարդկանց, ովքեր իսկապես այսպես տարօրինակ վերնագրեր են տեսնում, թող առաջին հերթին նյութը ուսումնասիրեն, նոր մեկնաբանեն, որտեղ շատ դեպքերում նաև մեկնաբանում են միայն վերնագրից. Էդ ի՞նչ դարավ Անահիտը, որ սկսեց չգիտեմ, մագայի մասին էսպի չէ, բայց դուք նայեք մի հատ հետո նոր։ Անահիտ, հիմա անցնենք հաղորդման երևի երկրորդ մասին, որտեղ ես մեկնաբանություններ եմ առանձնացրել և դու պետք է տաս պատասխաններ, պատրաստ ես։ Սիրով։ Բայց մոտենում ենք կատակով, իհարկե, սենց ասեմ, վատ մեկնաբանություն չկա, պետք է կատակով էլ մոտենեմ։ Ցանկացած մեկնաբանություն ինձ համար կարևոր է ու արժանի է պատասխանի։ Բայց ինչև կոմենտեն անցնելը մեր հովանավորի կողմից արդեն տրամադրված ջուրն ենք խմում և շարունակում ենք։ Մեծ սիրով։ Եվ մեր ջուրը, շնորհակալություն, փորձեք։ Գազավորված ջուր։ Հրաշալի։ Սիրում ես գազավորված ջուր։ Այո, իհարկե, անշուշտ։ Բայց գրոհեի գաղտնիքը նրանում է, որ սա շշալուցված ջուր չէ։ Սա ծորակից հենց նոր լցրած ջուր է, միանգամից գազավորված։ Բայց ո՞նց։ Գրոհե բլյուն է, գերմանական արտադրանք, որը ունի նման ծորակ, անմիջապես գազավորված ջուր է տալիս, և ունեն մեկ այլ արտադրանք էլ, գրոհե ռեդը, որը 200 աստիճան արդեն տաքությամբ ջուր է տալիս։ Այսինքն ո՞նց պատվիրում ես ու ծորակը բերում են, ծորակից լցվում։ Մինչև պատրիելը կարող ես նույնիսկ այցելել Դավիթ Անհախտինը, այնտեղ արդեն միանգամից ջրին միացված կա, այնտեղ ստենդը դրած է և կարող ես փորձել։ Եթե հավանում ես, կարող ես ձեռք բերել և ունենաս տանը մշտական գազավորված ջուր։ Ոյ քեզ բան, հրաշալի, շնորհակալություն։ Շնորհակալություն գրոհեին։ Սա էլ մեր գրոհեն, իդեպ ես մեր հետևորդների համար ուզում եմ նշել, որ այս պահին գրոհեյում մեծ զեղջ է, գրոհե Եվրոսմարտ ծորակը վաճառվում է ընդամենը 39,000 դրամով, ուղղակի պետք է շտապեք, որովհետև քանակը սահմանափակ է։ Բացառիկ կին, գրոհե Եվրոսմարտ ծորակը ընդամենը 39,000 դրամ։ United Technical Service մասնագիտացված վաճառասրահը աննախադեպ առաջարկով է հանդես եկել։ Գերմանական գրոհե ապրանքանիշի Եվրոսպարտ ծորակը գնեք Դավիթ Անհախտ 9 հասցեից 39,000 դրամով։ Շտապեք Դավիթ Անհախտ 9, քանի որ քանակը սահմանափակ է։Պատրաստ ես կոմենտներին։ Անշուշտ։ Ես նույնիսկ կարող եմ սքրինշոթեր ուղարկել քեզ, որպեսզի դու էլ կարդաս։ Կարդամ։ Ահա, լավ, արի հերթով սկսենք։ Առաջին կոմենտը. Համոզիչ չէ, որ աղջիկն ամուսնանում է իրենից 16 տարի մեծ, արդեն մեկ անգամ ամուսնացած և 2 դուստր ունեցող տղամարդու հետ։ Գոնե մի անգամ իմ կյանքում չեմ հանդիպել նման դեպքի, երբ երիտասարդ աղջիկը սիրահարվում է և ամուսնանում է իրենից բավականին տարիքով տղամարդու հետ, ով ունի համեստ ֆինանսական կարողություններ։ Կարող է որևէ մեկն այդպիսի գետմեկ օրինակ բերել, այդ դեպքում կհավատամ։ Նախ չեն ամուսնանում, որպեսզի ինչ-որ մեկի համար լինի համոզիչ։ Անկեղծ է, որ ինչ-որ քայլ ես կատարում կյանքում, չես ասում, այ տեսնես, որ անեմ համոզիչ, թե ոչ, դու ուղղակի անում ես, որտեղ դա քո կյանքն է ու ապրում ես քո կյանքը։ Այնպես որ այստեղ համոզելու կամ չհամոզելու խնդիր չկա, որպեսզի ես մեկնաբանություն գրողին համոզեմ, հույս ունենամ, որ իր կյանքում ինքը ինչ-որ կատարում է, ինքն իր համար համոզիչ է անում։ Մարդիկ տարբեր են, ընտրությունները տարբեր են և ամեն ինչ հնարավոր է այս կյանքում։ Սերը տարիք հարցնում է, ու մի ասեք, թե չի հարցնում։ Անահիտ ջան, քեզ շատ սիրում ենք, ընտրյալդ վատը չէ, բայց այս մեր մելոն մեղք էր, ինչի խաբեցիր։ Իդեպ շատ-շատ են ասում, բա մեր մելոն, բա մեր մելոն, սա իրականում խնդիր է այն մասով, որ հեռուստադիտողը շատ դեպքերում կերպարը նույնականացնում է անձի հետ, ու մոռանում է, որ անձը դա Անահիտն է, իսկ կերպարը Սուսիկն է, և դրանք բացարձակ իրար հետ կապ չունեն։ Ես կարատեիստ Սուսիկը չեմ ու տղաներին հարվածողը չեմ, ես Անահիտն եմ իրական կյանքում։ Ինչ վերաբերում է սերը տարիք հարցնում է այդ ասվածին, հա, որ ոչ թե չի հարցնում,
ես գրքին կասեմ, որ չի հարցնում ու առհասարակ դա կարևոր չէ, կարևոր են ձեր ներդաշնակությունն ու հարաբերությունները։ Ես տեսել եմ շատ զույգեր, ովքեր նույն տարիքի են ամուսնացել են եւ ամիսներ անց բաժանվել են եւ հակառակը։ Այդ դեպքում այդ զույգին ինչի՞ չեք ասում, այս երը տարիք հարցնում է, դուք համապատասխանեիք ինչու բաժանվեցիք։ Այստեղ իհարկե ուղղակի այդ դիսբալանսն է, որ մարդիկ միշտ փորձում են իդեալական զույգեր գտնեն, պետք է նույն հասակի լինեն, նույն բոյի լինեն, նույն տարիքի լինեն, նույն հետաքրքրությունները։ Այդ ամեն ինչը հենց մարդիկ էլ ստեղծել են, բայց դե այն կանոնները, որ ստեղծում ես, հենց խախտելու համար է։ Այստեղ հենց օրենքը ստեղծում են, որ խախտեն, չէ՞։ Անահիտ ջան, երկնքից ներքևիչի բալիկ ջան, քո պես խոսացողներ շատ ենք տեսել, կցանկանայի հուսախաբ չլինես։ Սա ինձ թվում է լավ մեկնաբանություն է, մարդը ընդամենը փորձում է ինձ հույս տալ, որ ամեն ինչ լավ կլինի, իմ լավն է ցանկանում։ Բալիկ ջանի համար շատ շնորհակալ եմ, որտեղ շատ լավ է, որ ես տրտընց երիտասարդ տեսք ունեմ, շնորհակալ եմ։ Հարցազրույցներից այդ մեկի մեկնաբանության դաշտում այդպես գրել են. Օպեր, ես ինչ եք անում, ես Անահիտ Կիրակոսյանը մելոյի կնիկնա, էլի։ Միևնույն է ամուսված են, եկեք ասեմ, էլի, բայց էկրանին, ես մելոյի կինը չեմ, մելոյի կինը Սուսիկն էր, դա կերպարն էր, ես Անահիտ Կիրակոսյանը, իդեպ մելոյի կերպարը խաղացողը Գևորգն է, որը հիմա գտնում է ԱՄՆ-ում, ջերմակին բարևներս Գևորգին, Գևորգ ջան, հուսամ քեզ մոտ ամեն ինչ լավ է ու դու երջանիկ ես։ Անահիտ ջան, քեզ շատ եմ հավանում այսպիսի հաղորդումներից, բայց մի հարց, ինչու ես եթերով մտածված թեթև սոլիկի տպավորություն ուզում թողնել, իրական կյանքում կարծես թե այդպիսին չես, այն կերպարը քեզ չի սազում, քեզ հենց այսպիսինն է սազում։ Այ այն կերպարը ո՞ր կերպարի մասին է խոսք, այ չգիտեմ ո՞ր կատարած դերակատարման համար է։ Չէ, ասում են իրական կյանքում ինձ թվում է երևի ժամանցային հաղորդումների հետ են։ Բնականաբար էլի գանք նրան, որ իրական կյանքում ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, իսկ կերպարներում այնպիսին եմ, ինչպիսին թելադրում է կերպարը։ Եթե իմ կերպարը պետք է թրջկոտա, եթե իմ կերպարը պետք է, չգիտեմ, աթոռից վայր նետվի, դա պահանջում է կերպարը, ես անշուշտ դա կկատարեմ, բայց դա չի կատարի Անահիտը, որ կապ չունի տվյալ կերպարի հետ։ Բայց որ հարցերը են թեթև սոլիկության մասով, այդ կերպարին ինձ չէ։ Ես հարցնում են, ո՞նց կարա կինը ուզի մայրանա։ Ինչ-ես բան։ Ինձ թվում է ցանկացած կին առհասարակ ստեղծված է մայրանալու համար։ Մեզ արդեն տրված է այդ պաշտոնը, այսինքն մեզ այդ շնորհն է տված, հա՞։ Կնոջը մայրանալու այդ ունակությունը, որ ինձ թվում է, չգիտեմ, աշխարհի ամենա հրաշալի զգացողությունն է, առհասարակ քեզնից շարունակություն ունենալու, շարունակություն թողնելու, որտեղ ոչ մեկս հավերժ չենք, բայց երբ որ գիտես, որ քեզնից մի մասնիկ մնում է ու ինքը շարունակում է, ու դու իր մեջ, ինքը քո մեջ, մի խոսքով հրաշք բան է մայրանալը, ժողովուրդ իրական ցանկանում են բոլոր կանանց։ Հետաքրքիր է, ծնողներդ ո՞նց ընդունեցին ամուսնությունդ այդ տարիքում ամուսնացած երկու երեխաների հոր հետ։ Նախելի ասենք, հա, ամուսնացած չէր, արտակը կորցրել էր իր կնոջը, ով կյանքից հեռացել էր, ու ես երբ հանդիպել եմ, դա արդեն վաղուց էր կատարվել, իմ ժամանակ չի եղել, իսկ ինչպես են ծնողներս ընդունել, շատ բազմից եմ ասել այս մասին, որ սկզբում բարդ, իսկ հետո արդեն հեշտ։ Այդ ակումբում քեզ չի սազում, մենակ ոչ ոմս։ Շատ շատերն էին այսպիսի մեկնաբանություն արել։ Ես ինքս ինձ անհարմար էի զգում եւ դուրս եկա ակումբից։ Բայց ասեկոսը ներկային, որ վիճաբանություն ունի։ Բացարձակ, իսկապես վիճաբանություն չի եղել, հակառակը շատ լավ հարաբերությունների մեջ ենք, ուղղակի ես ինքս այդպես զգացի ու դուրս եկա։ 13 տարեկանից ապրելով խորթ մոր հետ երբեք չեմ հավատացել, որ խորթը կարող է բարի լինել։ Անահիտ ջան, անսահման շնորհակալ եմ քեզ, որ փոխեցիր կարծիքս, մեղմացրեցիր ցավս ու զայրույթս խորթ մայրենի նկատմամբ։ Հանկեղծ ասած, սա միակ մեկնաբանություն չի, ես շատ անձնական նամակներ եմ ստանում ու նամակների մեջ նաև գրվում են իրական պատմություններ, մարդիկ, որ կամ դարձել են մայր, կամ իրենք են այդ իրավիճակում, այսինքն բալիկ են ու մոտ կա խորթ մայր, ու շատ դեպքերում անգամ խորհուրդներ են վերցրել կամ այսպես ուղղակի զրուցել են, ու ես զրուցել ու պատասխաններ եմ բոլոր նամակներին, ու շատ ուրախ եմ, որ կարողացել եմ կարծիք փոխել իմ օրինակով։ Շնորհակալություն քեզ։ Անահիտով հիացել եմ միշտ,
Ափսոս նրա տաղանդը մինչև վերջ չեն բացահայտել։ Նա դրամատիկ արտիստ է։ Համաձայն եմ մեկնաբանության հետ, ես ինքս բազմից նշում եմ, որ եթե թատրոնում գոնե ունեցել եմ այնպիսի կերպարներ, որտեղ երևում է իմ դրամատիկ դերասանուհի լինելը, այսպես ասած, շատ-շատ երազում եմ ու դեռ կան շատ չխաղացած դերեր, ու շատ հույս ունեմ, որ մի օր կգա, ես կկարողանամ նաև այդ կողմով ներկանալ ու հեռուստադիտողին զարմացնել իմ դրամատիկ կերպարը։ Այն հետաքրքիր է, կա դեր, որ կուզես հենց այդ դերը կերտես։ Եթե նայենք ֆիլմ, շատ կուզենայի, որ լիներ օրինակ Եվգենի Անյեգին ֆիլմ ու ես խաղայի Տատյանա։ Կամ Վարպետու Մարգարիտը, Մարգարիտ Խոսկով, այսպես այդ երկու կերպարները միշտ կան իմ կյանքում, որ կուզենայի։ Իսկ մնացածը արդեն կախված ինչ դեր կհանձնարարեն, ինչ նոր գույներ կկարողանամ մատուցել։ Սա շատ հետաքրքիր մեկնաբանություն է։ Վայ Անահիտ ջան, ինչ լավն ես, հիացած եմ քեզանով, Սուսիկ ջան։ Իմ Անահիտ ջան, թե Սուսիկ ջան։ Իրականում Սուսիկը, ասեմ, սա նաև կապված է տարիների հետ, որովհետև սա այն կերպարն է եղել եզակի, որ 7 տարի էկրաններից չի իջել։ 4 տարի ես եղել։ 4 տարի միայն եղել է բանակում հեռուստասերիալ, որից հետո 3 տարի քաղաքում ու իսկապես երբ որ դու ամեն երեկո մարդկանց տան այցելուն ես եղել Սուսիկ կերպարով, ուզած-չուզած մնացել է, բայց ես նաև ուրախ եմ, որ տարիների ընթացքում իմ գործնեությամբ տարատեսակ դերերով ու նաև որպես հաղորդաբարական արդեն աշխատանք կայացնելով կարողացել եմ առաջ բերել նաև Անահիտ Կիրակոսյան անունը եւ կանալ իմ անունով, անկախ նրանից, որ շատ բարդ է, երբ որ մարդկանց մեջ որևէ կերպարով մտնում ես, հետո համոզես, որ դու ի վերջո Անահիտն ես։ Բայց ես խնդրում եմ այս կոմենտը մեր հաղորդման տակ էլ կգրեք, որովհետև կասեմ Վայ Անահիտ ջան, ինչ լավն ես, ու ինձանով էլ հիացած կլինի։ Սուսիկ ջան, քեզանով հիացած։ Հիմա հասկանանք, հա՞։ Շատ համապատասխան կլինի Սուսիկ ջան։ Ահա, անցնենք առաջ։ Հիմա որ գրեն տակ անդա Սուսիկ ջան, ինչ լավն ես, դու քեզ ես վերագրելու, իմանամ էլի, հա, օքեյ։ Որոշեք։ Ինձ ասա, իրան կգրեք Սուսիկ, բայց ես։ Ահա, հատ-հատ բոլոր կոմենտները կարդացի։ Սա Մհեր Բաղդասարյանի հարցազրույցի կոմենտներից է։ Ոչ մի վատ կոմենտ չգտա։ Հետո չասեք, հայաց գնախանց չար, լավ չի։ Լավին լավն են գրում, վատին վատը։ Անահիտ ջան, ես միշտ հիացել եմ քեզանով։ Անչափ շնորհակալ եմ։ Պարտավորեցնող մեկնաբանություն էր, որը մեկնաբանեց բոլոր մեկնաբանությունները։ Լավին լավն ենք ասում, ես էսպես ինձ լավ զգացի, իհարկե հաճելի է, ցանկացած լավ մեկնաբանություն էլ եմ ասում, դրական էներգիա է տալիս, դու քեզ լավ ես զգում։ Քեզ դրել է սրբի տեղ, ռումացից քեզ հանել են, ինչի ես սուտ խոսում, պրոստ ասել են դոշերդ մեծացրու, որ թողանք մնաս։ Իրականում զավեշտալի մեկնաբանություն է, նախ երբեք ես չէի կարողանա հարցազրույցներում նշել, որ դուրս եմ եկել, եթե դա իրականություն չլիներ, որտեվ կա հակառակ կողմ եւ կարծում եմ հակառակ կողմը նույն պրոդյուսերը, հա, Վլադը կնշեր, որ գիտեք, մենք հեռացրել ենք կամ հանել ենք, դա շատ հեշտ լուծվող հարց է, այն էլ Հայաստանում շատ արագ կտարածվեր, հա, ու երկրորդը ինչ խնդիր կա, տեղեր կամ որտեղից դու դուրս ես գալի, տեղեր կամ որտեղից քեզ հանում են ու դրա մեջ վատ բան անգամ չկա, ու ես կմեկնաբանեի այնպես ինչպես եղել է, հիմա մեկնաբանել եմ, որ ես դուրս եմ եկել ինքնական, ինձ որևէ առաջարկ կապված կրծքավանդակի հետ չի եղել, գրական ձևով ասեմ, հա, որևէ նմանատիպ առաջարկ չի եղել, հակառակը ինձ միշտ օգտագործել են հենց իմ կերպարի մեջ այնպիսի ինչպիսին ես կամ ու ես դրա համար էլ շատ շնորհակալ եմ, որ այդ կանոնները պահվել են իմ հանդեպ, պարզապես դուրս եմ եկել։ Շատ լավ։ Սա վերի շատ Մհեր Բաղդասարյանին է ուղված այս կոմենտը, գրել են Մհեր ջան, Անահիտի նման աղջիկ ընտրի։ Մհեր ջան, ես տեսնենք։ Իրականում մարդ, ինձ թվում է, սկեսուր մայրիկա գրել։ Մարդ պետք է քո նման հարց ունենա։ Պահո։ Իրականում ես շատ սիրում եմ իմ սկեսուր մայրիկին։ Մայրիկին, այնպես որ շատ սիրեք, շատ սեր տվեք եւ սեր կստանաք ամեն ինչ այս կյանքը, այսպես փոխադարձ։ Փոխադարձը։ Անահիտ ջան, գնալով ավելի ու ավելի ես գեղեցկանում գաղտնիքը կասես ի վերջո։ Նախ շնորհակալություն։ Երկրորդը, եթե անկեղծ ինձ նայում եմ մի 10 տարի առաջ ու հիմա, ես ինձ ավելի հիմա դուր եմ գալիս, ավելի թեթև եմ, ավելի ինքս ինձ հետևում եմ, շատ ավելի խնամքով եմ զբաղված իմ, այո, եւ ինձ հիմա ավելի եմ դուր գալիս, այն ժամանակ նույնիսկ նայում եմ, ասում եմ, ո՞նց եմ համարել, որ սիրուն եմ, այդքան էլ սիրուն չէ։
Am pus vor hamazai nemțeset. Bătici vor găhnic țica, o aici marzvel, țist sunvel, vas chimechlinel, încnerețe sirel, tens. Ia vercin coment, Anahit. Շատ եմ սիրում Անահիտին, զգում է, չէ՞, բոլոր կոմենտները շատ եմ սիրում Անահիտին, բայց այստեղ բայցը չի սակայն դա, սակայն հարցնում եմ, եթե կարևոր չի քո արտաքինը, ապա ինչու ես տատու արել ունքերը։ Շատ հետաքրքիր հարց, ուրեմն պանդեմիայի ժամանակ էր, ու ես պարզապես օնելիք չունի, ու ինքան միշտ ասում էին, որ քո ունքերը չունեն ձև, այսինքն ինչ որ Դա ձև էին, հա, ինչ որ ձև չունեին։ Ֆորմա չունեին։ Այ ապրեք, այդպես ասցին ու ես դա իսկապես ինձ համար շատ էսպես անծանոթ երևույթ էր, ես չգիտեի դա ոնց եմ անելու, ինչ եմ անելու։ Նույնիսկ երբ հարցրեցի ով որ պիտի աներ, ասաց որ Անահիտ ջան, այնպիսի նյութերով է, որ հետագայում կանցնի, այսինքն եթե անգամ չհավանես կանցնի։ Ճիշտ ասած արեցին, ձևը շատ դուրս եկավ, բայց գույնը դուրս չեկավ ու դա դարձավ ինձ համար շատ էսպես ինքս իմ հետ ոչ ներդաշնակ անդադ, նայում ասում եմ ամեն ինչ բնական է, բայց ունքերս մի տեսակ անբնական ու մինչև հիմա փորձում եմ ինչ-որ չգիտեմ մատիտով, բանով, գույնով փոխել, որ մի քիչ այդ դեպի մազերի գույն բնական գա, դա շատ մեծ սխալ էր, որ ես գործեցի, ես պիտի էլի հավատարի մնայի իմ սկզբունքներին և չանեի, բայց այնպիսի ժամանակաշրջան էր, որ բան չկար անելու, ասի լավ, մի հատ ես էլ տեսնեմ ինչ կար Այո, հիմա հույսն եմ մի քիչ եկել եմ այդ բնականությանը։ Եվ նույնա դու գեղեցիկ ես, դու շատ դրական ես, շնորհակալություն քեզ, որ ժամանակ գտար եկար, հույս ունեմ մի փոքր քեզ դրական էներգիա փոխանցեցինք, չնեղացրեցինք կոմենտներով և հարցերով, մենք քեզ սիրում ենք և սպասում ենք միշտ մեր տաղավարին։ Ես էլ եմ շատ շնորհակալ, ամեն ինչ հրաշալի էր, բացարձակ չնեղացրեցիք, հակառակը հաճելի է, երբեմն կարդալ, ընթերցել, իդեպ ես նաև այդ առումով ակտիվ եմ, ինձ միշտ հետաքրքիր է, օրինակ ինչ են գրում, այդպես որ երբեմն ասում են, մենք ընդհանրապես չենք կարդում կամ չենք նայում, չէ, ինձ համար հենց հեռուստադիտողը, հենց այն մարդիկ, ովքեր քեզ դիտում են, մեկնաբանում են, հետևում են, հենց այդ մարդկանց շնորհիվ է, որ դու կաս այն, ինչ այսօր կաս, դրա համար ես շատ-շատ կարևորում եմ, յուրաքանչյուրից մեկնաբանությունը լավ, վատ, տարօրինակ, խորշ թիկարքով, ընթերցում եմ, նույնիսկ փորձում եմ երբեմն պատասխանել կամ գոնե սրտիկել, դա էլ իմ տեսակն է։ Շնորհակալություն ևս մեկ անգամ, իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր հաղորդման գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված հանուցսրահը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։